Շարունակում ենք։ Ռուսաստանը հանդես է գալիս ոչ թե մեկ կոնկրետ երթուղու ստեղծման, այլ հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտային հաղորդակցությունների ամբողջական ապաշրջափակման օգտին։ Այս մասին Սայուզնիկի ՕԴԿԲ կայքին տված հարցազրույցում ասել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Հենց դրանով էր զբաղվում 2021-ին Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների որոշմամբ ստեղծված երկկողմ աշխատանքային խումբը 3 երկրների փոխվարչապետների համատեղ նախագահությամբ։ Հաջողվել է զգալի արդյունքների հասնել 2023-ի հունիսին խմբի 12-րդ նիստում համաձայնեցվել է ընդհանուր առմամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկաթուղային հաղորդակցության վերականգնման ու կազմակերպման վերաբերյալ։ Մենք գործնականում հասել ենք համապարփակ հավասարակշռված պայմանավորվածության, ցավոք գործընթացը ոչ մեր մեղքով կանգ առավ։ Հավաքական արևմուտքի ճնշման ներքո Երևանը որոշում է կայացրել սառեցնել երակոմ փոխգործակցությունը այս ուղղությամբ, ասել է Ռուսաստանի դեսպանը։ Դիվանագետի խոսքով Ռուսաստանը երբեք չի հրաժարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցային գործընթացում ազնիվ միջնորդի դերից։ Դրա ապացույցը ըստ նրա Ռուսաստանի նախագահի վերջին շփումներն են Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների հետ, որոնց ընթացքում քննարկվել են հայ-ադրբեջանական կարգավորման հարցերը։ Ձեռքբերված երակոմ պայմանավորվածությունների համատեքստում Մոսկվան հաջողությամբ հարթակ է տրամադրել խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ բանակցությունների համար։ Կրկին ընդգծեմ, պատրաստ ենք դա անել նաև ապագայում։ Երաշխավորում ենք երկու պատվիրակությունների աշխատանքի համար առավել հարմարավետ պայմանների ստեղծումը նրանց համար նախընտրելի երկկողմ ձևաչափով։ Մենք անկեղծորեն շահագրգռված ենք բանակցությունների հաջողությամբ մեր մերձավորը հարևանների, գործընկերների եւ դաշնակիցների տարածքում բարեկեցության ու խաղաղության համար։ Բացի այդ, դրական արդյունքի հասնելու համար Ռուսաստանը ունի անհրաժեշտ փորձ, նյութեր, այդ թվում քարտեզագրական եւ համապատասխան հեղինակություն տարածաշրջանում։ Ավելին, ի տարբերություն հավաքական արևմուտքի, մենք հարավային Կովկասը չենք դիտարկում որպես դիմակայության գոտի որևէ մեկի հետ, նշել է Կոպիրկինը։ Նրա կարծիքով հարավային Կովկասի ապագան պետք է որոշեն տարածաշրջանի երկրները 3+3 ձևաչափի շրջանակում։ Շատ ռիսկեր, որոնց այսօր բախվում է Հայաստանը, կարելի է կասեցնել, եթե 2022-ի սեպտեմբերին Երևանը համաձայներ հապկի գծով Ադրբեջանի հետ սահմանային իրավիճակի կայունացման նուխված համալիր միջոցառումների իրականացման առաջարկին։ Խոսքը վերաբերում է լուրջ նախաձեռնություններին, որոնք ներառում էին ռազմատեխնիկական օգնություն, մոնիթորինգային առաքելության ուղղորդում, սահմանապահ զորքերի ուսուցման աջակցություն։ Ցավոք, հայկական ղեկավարությունը նախընտրեց հրավիրել Եվրամիության առաքելությանը, որի ոչ մի կերպ չի պաշտպանում պետության սահմանները, այլ զբաղվում է Ադրբեջանի, Իրանի եւ Ռուսաստանի դեմ հետախուզական տվյալներ հավաքելով, ասում է դեսպանը։ Հայ-ռուսական երկկողմ հարաբերությունները Կոպիրկինի խոսքով զարգանում են առևտրատնտեսական, մշակութային, հումանիտար ոլորտներում, սակայն նվազել են միջգերատեսչական շփումները արտգործնախարարությունների եւ պաշտպանական գերատեսչությունների գծով։ Հավաքական արևմուտքը անթակույց ճնշման փորձում է Երևանին ստիպել նվազագույնի հասցնել կապերը մեր երկրի հետ, ամեն կերպ սահմանափակել դրանք։ Չնայած դրան, մենք առաջվա պես ելնում ենք նրանից, որ Ռուսաստանի եւ Հայաստանի դաշնակցային հարաբերությունների պահպանումն ու խորացումը համապատասխանում է երկու երկրների իրական շահերին, հայտարել է Ռուսաստանի դեսպանը։ Իրանում մեծ զգուշավորություն են ցուցաբերում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացասական աշխարհակահաղաղական հետևանքների հարցում եւ Ռուսաստանին հորդորում են հրաժարվել այս խնդրահարույց գաղափարին աջակցելուց, գրում է իրանական կիսապաշտոնական թասնիմ գործակալությունը, որը կապված է իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ։ Այն, որ իրանական պարբերականի անդրադարձը չէր կարող լինել առանց Իրանի իշխանության հավանությունը, ըստ էության ենթադրության դաշտից էլ չէ, եթե հաշվի առնենք այն, որ դրանից մեկ օր առաջ Իրանի արտգործնախարարությունը հրավիրվել այդ երկրում Ռուսաստանի դեսպանը եւ նրան էր փոխանցվել այսպես կոչված միջանցքի հարցում Իրանի դիրքորոշումը կամ վերահաստատվել էր այն եւ կարմիր գծերը։ Այն, որ հանդիպմանը հաջորդում է իրանական մեդիայում ըստ էության դիվանագիտությունից առավել զերծ հաղորդագրությունը, թույլ է տալիս եզրակացնել այլ բան։ Իրանը համոզված չէ, որ դեսպանի հետ հանդիպումը անցել է փոխմբռնման պայմաններում եւ Թեհրանի հաղորդագրությունը հասել է Մոսկվա, կամ Թեհրանը ամենայն դեպս անում է նաեւ մամուլի ստուգողական կրակոցը։ Սա վկայում է, որ կամ Իրանի եւ Ռուսաստանի միջև հարցի վերաբերյալ իրապես կա չհասկացվածություն եւ այստեղ հարց է առաջանում, թե ինչն է փոխվել, որ կարծես թե ննջած թեման հառնում է վերստին, կամ Ռուսաստանը եւ Իրանը դիմակայությունը կամ չհասկացվածությունը ստրում են այսպես ասած լրելյային այդ պիսով գուցե փորձելով լուծել
ստեղծել ընդհանուր խնդիր։ Որն է այդ ընդհանուր խնդիրը, եթե հրապարակային մակարդակում Թեհրանն ու Մոսկվան փաստորեն ունեն ճանապարհների հարցում վերջին տասնօրյակում արտահայտած մոտեցումների հակոտնյա տոնայնություն։ Կնշանակի նրանցից մեկը բլեֆ է անում, բայց ինչու՞, միթե չունեն առանց այդ շրջանցիկ խաղերի իրավիճակը կառավարելու հնարավորություն։ Մյուս կողմից վաղուց նկատելի է, որ հնարավորությունների առումով Ռուսաստանն էլ Իրանն էլ այդուհանդերձ գտնվում են այսօր մի վիճակում, երբ ավելի շատ շեշտադրում են հարված ընդունելու հարցում իրենց պատրաստվածության վրա, քան լայն նախաձեռնողականության։ Պնդել տարբերակներից որևէ մեկը, իրապես հակոտնյա տրամադրությունների սրում, թե իրողություններից ելնելով լրելյան խաղ այդ սրացման վրա իրավիճակը կառավարելու և Կովկասում ստատուս քվոյի փոփոխություն թույլ չտալու ընդհանուր խնդրի լուծում, թերևս դժվար է։ Ինչպես դժվար է հավատալ, որ Ռուսաստանը կարող է այդ ճանապարհների համար հարվածի տակ դնել Իրանի հետ ակնկալվող մեծ պայմանագիրը, որի ստորագրումը հնարավոր է հոկտեմբերին Կազանում։ Ի դեպ, Իրանը շաբաթներ առաջ բարձրաձայնել էր մոտ ապագայում Թուրքիայում 3+3 ձևաչափի արտգործնախարարների թվով երկրորդ հավաք անցկացնելու պայմանավորվածության մասին, չնշելով կոնկրետ ժամկետներ։ Այդ մակարդակով առաջին հավաքը եղավ տարեսկզբին Թեհրանում, այդ հավաքը Թուրքիայում հետաքրքիր է կլինի մինչև BRICS հոկտեմբերյան գագաթնաժողովը Ռուսաստանում, թե դրանից հետո արդյոք Մոսկվան և Թեհրանը պատրաստվում են դրան։ Զրուցելու եմ Թեհրանի հայկական արագ ստեղծի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանի հետ։ Ողջույն, պարոն Քեշիշյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Քեշիշյան, ինչ վերաբերում է այսպես ասենք, այսպես կոչված միջանցքին, որը ջատագովում են, որպեսզի բացվի իրենց վերահսկողությամբ Ռուսաստանը և Ադրբեջանը, ինչին դեմ են Հայաստանը և Իրանը, նաև Իրանի արտգործնախարարությունում Ռուսաստանի դեսպանի հյուրընկալումը և նրան փոխանցումը նորից Իրանի կարմիր գծերը այս մասով, ինչպես նաև իրանական գործակալության այս բավականին բաց տեքստով հրապարակումը, հա, սա խոսում է այն մասին, որ Թեհրանի և Մոսկվայի միջև այս հարցում կան լուրջ տարաձայնություններ, և միայն այս հարցում, թե այն նաև կարող է հիմք հանդիսանալ այլ ոլորտներում նրանց մոտ որոշակի, այսպես ասենք, չհասկացվածությանը։ Իսկապես նման հարցեր կան, և արդեն կարելի ասել, որ Իրանը շատ երկար ժամանակ լուր մնաց ռուսական բարած քաղաքականության դիմաց, որը ամեն ինչը տարածաշրջանում համարում էր իրենը, և իրականության մեջ համարում էր իր, այսպես ասած, իր երկրորդական բաղը կամ տարածքը իր ազդեցության գոտին ոչ միայն Հայաստանը, Ադրբեջանը և ողջ Կովկասը, այլ նաև տարածաշրջանի երկրներին ոչինչ համարելով ինքը փորձում էր իր քաղաքականությունը առաջ տանել, որին առաջին անգամվա համար մի քիչ ավելի կոպից մոտեցում ցուցաբերեց Իրանը, ցույց տալով, որ դա իր շահերին դեմ է և Իրանը պատրաստ չէ դա ընդունել։ Երկար ժամանակվա լրությունը կարելի ասել, որ Իրանը նաև տեսավ այն առումով, որ Ռուսաստանը և Ուկրաինայի պատերազմի մեջ տարբեր ձևերով փորձեց Իրանին ներքաշել, ու նաև կարծես ռուսական կողմը նորից տարածաշրջանում վերջին զարգացումները, որ տեղի ունենում Իսրայել-Պալեստինյան պատերազմի հարցում, փորձում է դրանց նաև թեժացնել և ավելի և ավելի Իրանին և տարածաշրջանին քաշել նոր թողուբոյի մեջ, որի արդյունքում կկարողանա Ռուսաստանը իր քաղաքականությունը առաջ մղել և Ուկրաինայում և տարածաշրջանում, բայց կարծես, որ իրանական ավելի չափավոր և խելացի մոտեցումը, ես կասեի, շատ ուշին վերաբերմունք քաղաքական տեսակետից և տարածաշրջանային անցուդարձերի և Իսրայելին հարվածելու այս հարցի ծեղում է ինքնուրույն տարան նրան, որ Իրանը կարողանա շատ ավելի սառնարյուն կերպով դիրքորոշվել և հարցերը առաջ տանել և ավելի հստակ գնահատական տալ իր շահերի մասին, որը կարծես թե այս անգամ խաթարվում են այսպես կոչված ռազմավարական դաշնակից Ռուսաստանի միջոցով, և դա արդեն հայտարարեց Իրանը և արտգործնախարարության փոխ նախարարի միջոցով, և այսօրվա իրանական մամուլը անընդհատ արդեն այս հարցը բարձրացնում է, որովհետև ես կարծեի, սա իրականության մեջ երկար ժամանակ Ռուսաստանի դեմ լռելու հետևանք է, և փորձում են հիմա հասցնել նրան, որ ցույց տան, որ իրանական շահերը չեն ընդունի խաթարվի և ամեն ինչ պիտի անեն դրա արձարծվելու համար, և դա է, որ առաջ է մղվում իրանական կողմից։
Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Telegram-յան ալիքը մեջբերել է Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության հանձնաժողովի նախկին անդամի զգուշացումը, ասում է, որ լրատվական հոսքերի հերուզերում չպետք է մոռանալ թաքնված սպառնալիքի Զանգեզուրյան միջանցքի ստեղծմամբ Իրանի սահմանափակելու ռուսական դավադրության մասին։ Անցյալ կառավարությունը զոհաբերեց միջուկային գործարքի օգուտները Ուկրաինայում Ռուսաստանի շահերի համար։ Այս կառավարությունը չպետք է կրկնի այս սխալը և ընկնի Մոսկվայի հետ միակողմանի բարեկամության թակարդը, որը կարող է հանգեցնել Իրանի ռազմավարական դիրքի թուլացման և նրա ազգային շահերի ոտնահարմանը։ Մենք կարող ենք ասել, որ իրանական կողմը փորձելու է, այսպես ասենք, նաև իր շահերի տրամաբանությունից ելնելով, ամբողջ այսպես ոտքով գլխով չընկնել դեպի ռուսական կողմ, այլ նաև փորձել հարաբերությունները որոշակիորեն կարգավորել արևմուտքի լոկոմոտիվ երկրների հետ և նորից, այսպես ասենք, վերադառնալ միջուկային գործարքի։ Եվ իհարկե, այդպես է, բայց եվ կարևոր մի կետ նաև հիշեցնեմ, որ այդ ամբողջ խոսքերի բովանդակության մեջ նաև հիշվում է մեկ կարևոր նախադասություն, որ նրանք, ովքեր որ Զանգեզուրի միջանցքի հարցով իրանական, նկատի ունի իրանական դաշտում համաձայնություն հայտնեն, նրանք ուղղակիորեն դավաճանում են իրանական շահերին, և այդպես դավաճան ուղղակիորեն անունը փակցնել այդ մարդկանց, կասեի, որ նորություն է և հնչեցվում է արդեն։ Հնչեցվում է առումով, որ արդեն Իրան շատ լավ հասկանում է, այդ գնահատականը տալիս է, որ Զանգեզուրի միջանցքը, միջանցք ասելով իր ամբողջական այդ հասկացողությամբ, ինչ որ այսօր խոսում է Ռուսաստանը դրա մասին, ուղղակիորեն ձայնակցելով Բաքվին և Անկարային, դա Իրանի համար վնասակար է, Իրանը պիտի ամեն ինչ անի դրան դեմ գնալու համար, և պարոն բանի ուրեմն Հեշմատուլլա, ինչպես է գնում, սպասեմ, Ֆելայթ Պիշեի հայտարարությունը նաև նույն շրջանակում կարելի է դիտել, որովհետև իրանական կողմը դա համարում է ուղղակիորեն Իրանի համար աղետաբեր, աղետաբերեն առումով, որ Իրանի սահմանները կփակվի ամեն կողմից, մեկ կողմից արդեն Թուրքիայի հսկողության ներքո է Իրանը դուրս գալիս, այդ մյուս կողմը արդեն դեպի Սուրիա ճանապարհները դժվար է բացել կոնե այսօրվա առումով, դեպի հարավ որոշ դժվարություններ կա արաբական երկրների հետ, դեպի Եվրոպա դուրս գալու համար այսօր ճանապարհներից կարևոր, այսպես այլընտրանքներից մեկը Հայաստանն է, որ այս ռուսական, ադրբեջանական, թուրքական խաղով կարելի է Իրանի դեմ փակվել և մեծ վնասածներ Իրանին, որի համար Իրանը փորձում է ամեն կերպ հայտարարել և նույն շրջանակի մեջ, ինչ խոսում էր միջազգային սահմանների կարմիր լինելու առումով, նույն արդեն այսօր կրկնում է և պնդում դրա մասին, որ Իրանը դրան դեմ է և համաձայն չի լինելու։ Ես հարցում, ես կարծում եմ, շատ հիմա կարևոր անելիք և դեր ունի կատարելիք հայկական կողմը, և որպես իշխանություն, և որպես իշխանության ներկայացություն Թեհրանում դեսպանատունը, որ բավական երկար ժամանակ, այսպես ասենք, լուր են անցել շատ հարցերի վերաբերյալ, բավական հայտարարություններ են հնչել հակահայաստանյան, որ ինչ-ինչ կերպով Հայաստանի դեսպանությունը կարող էր դրանց հերքել կամ դրանց դեմ դուրս գալ, որ ցավոք սրտի կարող եմ ասել լռելիան են անցել, գուցե իրենք այլ աշխատանքներից ելնելով զբաղվել են այլ գործերով, բայց նկատի ունենալով Իրանի կարևորությունը, տարածաշրջանում Իրանի կարևորությունը Հայաստանի համար, իրենք ամեն ինչ պետք է անեին այս հարցերին դեմ գնալու համար և թույլ չտային այն ուժերին, որոնք ծառայում են թրքական կողմին, ռուսական կողմին կամ բոլոր նրանց, ովքեր որ ամենայն դեպս Հայաստանի հետ թշնամության հաշվին ամեն ինչ կարող են անել, դրանց դաշտը պաս թողնեին մենակ նրանց համար։ Այդ ցավոք սրտի այդ բոլոր աշխատանքի ծանրությունը ավելի շատ բեռնված է եղել մեր վրա որպես մամուլ, որ գուցե այնպես, որ պիտի ամբողջական կերպով ամենայն դեպս չի հասցրել իր ազդեցություն թողնել։ Իհարկե, մենք մտավորական շրջանակում կամ մամուլի շրջանակում մենք մեր գործը փորձում ենք անել և անելու ենք, բայց պաշտոնական հայտարարությունները միշտ կարևոր են և նաև այսօր այս վերջին հայտարարություններից նամանավանդ է Պուտինի ընչեցրած հայտարարությունը և դրանից հետո Զախարովայի հայտարարությունը, որ իրականության մեջ մատ էր թափ տալիս իրանական կողմի վրա, որ Իրանը պարտավոր է ընդունել այս Զանգեզուրի միջանցքի իրականությունը և այդպես
դակիրականանա այդ ժամանակն է որ ավելի աշխուժ քաղաքականություն բանեցնի Հայաստան ավելի աշխուժ հարաբերությունների մեջ մտնել Իրանական կողմի եւ Իրանական կողմին ավելի ներքաշի այս հարցում որբեսի քանի որ այստեղ ուղղագրեն երկու կողմերը ունեն ընդհանուր շահեր եւ շատ գործեր ունեն իրար հետ անելիք ես կարծում եմ Իրանը այն կողմն է որ այսօր կընթանացի եւ ամեն ինչ դրա համար կանի ելնելով հենց առաջին հերթին իր շահերից եւ իհարկե բնականաբար նաեւ ընդհանուր շահերը Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Թեհրանի հայկական Արաքս թերթի գլխավոր խմբագիր Մովսես Քեշիշյանի հետ։ Վերջին 2 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Սպիտակ համայնքի Գոգարան բնակավայրում Հայասա Resources Corp ընկերությունը փորձել է Լոռու մարզի հանքակուտակի եւ հարակից տեղամասերի ոսկի բազմամետաղային հանքերևակայման երկրաբանական ուսումնասիրություններ իրականացնելու վերաբերյալ հանրային քննարկում նախաձեռնել։ Գոգարանի եւ ազդակին համայնքների բնակիչները նախկինում թույլ չէին տվել, որ այդ լսումները տեղի ունենան։ Նրանց պնդմամբ հանքավայրի տարածքում է գտնվում գյուղի Լուջերի ջրահավաք ավազանը։ Գյուղացիները մտահոգված են, որ հանքի շահագործումով կվտանգվեն իրենց ջրային պաշարները։ Այն աղետաբեր կլինի նաև գյուղատնտեսության ու զբոսաշրջության զարգացման համար։ Այժմ հանքը շահագործել պատրաստվող ընկերությունը փորձում է հարցը տանել համայնքի ավականու նիստի օրակարգ, որը պետք է տեղի ունենա սեպտեմբերի 10-ին։ Գյուղի բնակիչները մտավախություն ունեն, որ եթե հարցը հայտնվի ավականու նիստի օրակարգում, ավականու անդամները կողմ կվիարկեն դրան, քանի որ մտավախություն ունեն, որ հանքավայրը շահագործել պատրաստվող ընկերությունը ճնշումների կամ այլ միջոցներով կհասնի հարցի ավականու կողմից հաստատմանը։ Համայնքային եւ համախմբման ու աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուլգարյանի խոսքով տեղի է ունենում Գոգարանի բնակիչների կարծիքը հաշվի չեն առնում։ Համայնքի բնակիչները ի սկզբանե ասում են, որ մենք դեմ ենք լուսումների կայացմանը, քանի որ ունեին մտավախություններ, որ իրենց կարծիքը չի հաշվի առնվի տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, ավականու կողմից։ Դա առաջի պատճառաբանություն էր եւ ընթացքը ցույց է տալիս, որ ըստ էության իրենք ճիշտ էին։ Բայց ամենակարևորը, այսօրվա դրությամբ տեղի է ունենում տեղական մակարդակում, այստեղ ոչ մի ընկերություն ինքը որևէ մեղավորություն չունի, ինքը թիրախ չի, ինքը բիզնես է եւ ինքը բնականաբար շահագրգռված է իր բիզնես շահերը առաջ մղելու ուղղությամբ։ Այստեղ տեղի է ունենում համայնքի բնակիչների կոնկրետ իրավունքների անտեսում, կարծիքների անտեսում, խախտում եւ կարծես թե դա տեղի է ունենում հենց տեղական ինքնակառավարման մարմինների կողմից։ Սպիտակ խոշորացված համայնքի ավականու անդամ Լեռնավանի բնակիչ Համլետ Մազմանյանը նշել է, որ գյուղի բնակչությունը պատշաճ տեղեկացված չի եղել հանրային լսումների վերաբերյալ։ Ըստ նրա, համայնքի բնակիչների մեծ մասը դեմ է համայնքի տարածքում հանքավայրի շահագործմանը, չնայած նրան, որ հանք շահագործող ընկերությունն ամեն կերպ փորձում է հասնել դրան։ Մի քանի տեղական ու միջազգային լայվ այս պահին լուրեր ներկայացնեմ։ Աֆեյան Ֆիլանտրոպիսը այսօր հայտարել է Աֆեյան Intensive for Armenia նախաձեռնության մեկնարկի մասին, նախաձեռնության նպատակն է նպաստել առավել կենսունակ տոկուն եւ բարգավաճ Հայաստանի կառուցմանը։ AIFA-ը, որը հիմնվում է Աֆեյանների ընտանիքի ավելի քան 2 տասնյակ Հայաստանում իրականացրած բարեգործական գործունեության վրա, կդառնա ռազմավարական եւ գործառնական կենտրոն Հայաստանում ընթացող եւ ապագա զարգացման նախաձեռնությունների համար։ Դալար Կազանջյանը նշանակվել է AIFA ԱԵ-ի գործադիր տնօրեն, նա ռազմավարական մոտեցմամբ կգնահատի Հայաստանի զարգացման կարիքներն ու կյանքի կոչի լուծումները։ AIFA-ը առաջնահերթություն է տալու կրթության, գիտության, տեխնոլոգիաների, ձեռներեցության, առողջապահության եւ մշակույթի ոլորտում կայուն զարգացմանը։ Այս նախաձեռնությունը նպատակ ունի ընդլայնել համագործակցությունը տարբեր կազմակերպությունների հետ Հայաստանում դրական փոփոխությունների հասնելու համար։ Միացյալ Նահանգները 130 միլիոն դոլարով ավելացնում է Հայաստանին տրվող ֆինանսական օգնությունը, այն տրամադրվելու է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կողմից եւ ընդհանուր հասնելու է գումարի չափը 250 միլիոն դոլարի։ Լրացուցիչ ֆինանսական հատկացումները նախատեսվում է ուղղել արդյունավետ եւ հաշվետու կառավարման ինստիտուցիոնալացմանը, քաղաքացիական մասնակցությանը, հանուն ժողովրդավարական համախմբման, տնտեսական կառավարման ուժեղացմանը, թիրախային ոլորտների մրցունակության բարձրացմանը, բնական պաշարների կայուն
կառավարման բարելավմանը։ Փոփոխության նախագծի ստորագրումը կնպաստի համաձայնագրով սահմանված հիմնական նպատակների իրականացմանը, արդյունավետ եւ հաշվետու կառավարման, ժողովրդավարական ձեռքբերումները պահպանելու, ինչպես նաեւ տնտեսական մարտահրավերները հաղթահարելու ուղղություններով, նշվում է հիմնավորման մեջ։ Միացյալ Նահանգները կիսում է Ադրբեջանի խորհրդանական ընտրությունների վերաբերյալ ՀԱՀԿ-ի մտահոգությունները, պետ դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերն է ճեպազրույցում այս մասին նշել եւ մասնավորապես ասել է. «Մենք կիսում ենք այն մտահոգությունները, որոնք այդ հաստատությունների կողմից սեպտեմբերի 1-ին Ադրբեջանի խորհրդանական ընտրությունների վերաբերյալ հնչել են, կոչ են անում Ադրբեջանին կատարել ՀԱՀԿ-ի նախորդ առաջարկությունները, ինչպես նաեւ առաջարկությունները, որոնք առաջիկայում կլինեն»։ Կոչ են անում հնարավորություն ընձեռել ժողովրդին իրացնել հիմնարար ազատությունները համաձայն երկրի սահմանադրության եւ միջազգային պարտավորությունների, ասել է Միլլերը։ Իհեցնեմ, որ ընտրությունների արդյունքներով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ղեկավարած նոր Ադրբեջան կուսակցությունը մեջլիսում ստանում է մեծ ամասնություն, ինչպես միշտ՝ 68 մանդատ 125-ից։ Անկախ դիտորդներն ու դիմադիր կուսակցությունները հայտնում են զանգվածային ընտրախախտումների մասին, որոնցով տեսանյութերը հեղեղված են համացանցում։ Գրանցվել են քվեաթերթիկների լցոնումներ, կարուսելային քվեարկություն, ընդդիմադիր թեկնածուների, դիտորդների, լրագրողների վրա հարցակումների դեպքեր։ ՀԱՀԿ դիտորդներն ու Եվրամիությունն ընտրությունների վերաբերյալ իրենց հայտարարություններում ընդգծել են տեղի ունեցած ընտրախախտումները։ Շարունակում ենք, այսօր Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Վլադիվոստոկի տնտեսական խորհրդաժողովում հայտարել է, որ եթե Ուկրաինան բարակցությունների ցանկություն ունի, ապա Մոսկվան պատրաստ է, բայց միայն արդեն իսկ ֆիքսված պայմանավորվածությունների բազայի վրա։ Ուկրաինայում պատերազմի սկզբից ի վեր կողմերը միայն մեկ անգամ են հրապարակային բարակցություններ անցկացրել 2022 թվականին Ստամբուլում, իսկ այդ պայմանավորվածությունները ոչ մի կապ չունեն ուկրաինական հակամարտության կարգավորման սկզբունքների հետ, որ հունիսի 14-ին հնչեցրել է Վլադիմիր Պուտինը։ Ստամբուլում մասնավորապես կողմերը համաձայնել են Ղրիմի եւ Դոնբասի շուրջ տարածքային վեճը թողնել ապագային։ Հունիսի 14-ին Պուտինը վերջնագրային տոնով պահանջել է Ուկրաինայից, որ վերջինս հայտարարի Խերսոնը, Զապարոժիեն, Դոնեցկը եւ Լուգանսկը պատկանում են Ռուսաստանին։ Երեկ Ռուսաստանի անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ Մեդվեդևը խոսել է մինչև Լեհաստանի հետ սահման սանիտարական կորդոն ստեղծելու անհրաժեշտության մասին։ Ինչ է փոխվել, եթե Ռուսաստանի նախագահը, որքանով հասկացվում է այս տեսանյութերից, փաստացի առաջարկում է Ստամբուլյան նախաստորագրած պայմանավորվածությունների հիմքով բանակցություններ սկսել։ Ռուսաստանյան մամուլում վերլուծական գնահատական է տարածվել, որ BRICS-ը չի կայանա որպես ՆԱՏՕ-ին այլընտրանք ռազմաքաղաքական կառույց, անդամ երկրների միջև տարաձայնությունները չափազանց սկզբունքային են։ Կազանյան տրիումֆ չի լինի, իսկ բաժանում միանգամայն հնարավոր է։ Չափազանց խնդրահարույց է ռուս-իրանական համապարփակ համագործակցության մասին պայմանագրի ստորագրումը։ Եթե ռուս-իրանական տարաձայնությունները չհարթվեն, ապա Կասկածի տակ կմնա ռուս-ադրբեջանական ռազմավարական գործընկերությունը եւ Ալիևը կստանա արտաքին քաղաքական մանևրի լուրջ հնարավորություն։ Հարավային Կովկասի կայունության, անվտանգության եւ կոմունիկացիոն տնտեսական ինտեգրացիայի մոսկովյան ճարտարապետության համար փորձություն է նաեւ թուրք-իրանական լարվածությունը։ Թուրքիան Իրանին մեղադրում է Սիրիայի հյուսիսի քրդական ինքնավարությունը հովանավորելու, թուրք-իրաքյան մերձեցումը եւ թուրք-սիրիական կարգավորումը խոչընդոտելու մեջ։ Այսքանը դեռ բաց աղբյուրներից ոչ ամբողջական տեղեկությունն է։ Խորքում ինչ արմատական հակասություններ են, ինչ մրցակցություն կարելի է արդեն միայն իհարկե ենթադրել, իսկ ուկրաինական ռազմաճակատում արմատական ճեղքում առայժմ չի հաջողվում հասնել։ Սկզբունքորեն ցախողվել է նաեւ Եվրամիությունը եւ ՆԱՏՕ-ն մասնատելու նախագիծը, մասնավորապես Հունգարիայի աջակցությունը Եվրամիության դիրքորոշում նեականորեն չի փոխում, իսկ Թուրքիան էքզիստենցիալ ռիսկից ձեռնպահ է մնում եւ վերահաստատում, որ Եվրամիությանն անդամակցությունը ռազմավարական նպատակ է։ Ոչ ոք երաշխավոր չէ, որ պայժամիջոցների չեղարկման կամ թույլատման դիմաց Իրանը չի դադարեցնի Ռուսաստանին անօթաչու թռչող սարքերի եւ բալիստիկ հրթիռների մատակարարում։ Վլադիմիր Պուտինը հավանաբար Ստամբուլյան պայմանավորվածությունների մասին խոսելով ազդակ է հղում Միացյալ Նահանգներին։ Ընդհանուր տպավորություն է, որ Ուկրաինան նախաստորագրած փաստաթղթից հրաժարվել է Միացյալ Նահանգների, այսպես ասենք, պարտադրանքով։ Պուտինը Բայդենին գործարք է գուցե առաջարկում, իսկ եթե ոչ, ապա որն է նրա երկով նահանջի իրական մոտիվացիան, հակառակորդին գուցե ապակողմնորոշելը։ Եվ ևս մեկ կարևոր տեղեկություն այս պահի համար, որ գալիս է Ֆրանսիայից։ Այդ երկրում վերջապես վարչապետ ունեն, գրեթե 2 ամիս տևած քաղաքական ճգնաժամից հետո, որը հաջորդել էր արտահերթ խորհրդանական ընտրություններին, եւ այսպես Ֆրանսիայի արտաքին գործերի նախկին նախարար Միշել Բրանեն նշանակվել է Ֆրանսիայի նոր վարչապետ։ Նա ի դեպ նաեւ գլխավորել է Brexit-ի շուրջ Եվրոպական միության բանակցային խումբը։
Այսքանն ենք առանձնացրել այս ժամի համար։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։